Պարոն Վարդևանյան, այսօր Ազգային ժողովի նիստերի ժամանակ թե ընդդիմադիր, թե իշխանական կուսակցությունները ինչ որ հարցերի քննարկման ընթացքում ծափեր էին տալիս, ինչ որ ակցիաներ էին անում, սեղաններին էին հարվածում։ Այս ուշադրություն դարձրեցի, նախագահության երեք անդամները, նախագահը եւ երկու տեղակալները ծափարում են եւ հավանաբար դահլիճում միայն դուք էիք, որ չեզոք էիք ձեզ պահում։ Ձեր գնահատականը նման պահվածքի մասին։ Ընդհանուր առմամբ խնդիրը ուրիշ տեղից է գալիս։ Ընդհանրապես Ազգային ժողովի նիստի ընթացքում որևէ կերպ վիրավորական արտահայտություն պետք է տեղի չունենա։ Երբ պայմանականորեն ձեր անուն ազգանունը, ըստ նաև Հայաստանի Հանրապետության անձնագրային և վիզաների վարչության կողմից տրված անձնագրի, հանդիսանում է XY, երբ դրանից տարբերվող կերպ ասեմ, դրանով ես ինչ-որ չարամիտ նպատակ ունեմ։ Հետևաբար ի սկզբանե այն իրավիճակը, որը տեսնում ենք, պետք է չլիներ։ Ով պետք է ապահովեր, որ չլիներ։ Ազգային ժողովի նիստը նախագահողը։ Նիստը նախագահողը։ Իսկ մենք տեսնում ենք, որ նիստը նախագահողը հակառակը, այդ գործողության ոչ միայն ակտիվ մասնակիցն է, համ էլ քաջալերողն է։ Ես ինքս ակտիվ մասնակցություն չեմ ունեցել, բայց միաժամանակ ամբողջությամբ աջակցում եմ այն արձագանքին, որը տրվել է իմ գործընկերների կողմից։ Բայց նիստը նախագահողը, եթե հիշում եք, երբ ձևավորվում էր Ազգային ժողովի նախագահի, փոխնախագահների պաշտոնների համալրումը, ապա բոլորը խոսում էին նրա մասին, որ այդ կարգավիճակում, այդ հատվածում պետք է լինեն անաչառ և անկախ։ Մնացած հետևությունները կանեն մեր հայրենակիցները։ Շնորհակալ եմ։